Կառավարությունը մինչ 2026 թվականը խոստացել էր կառուցել 300 նոր դպրոց և 500 մանկապարտեզ, սակայն եթե նայում ենք թվերին, ապա Հայաստանում այսօր ավելի շատ դպրոց է փակվում, քան կառուցվում ու նորոգվում։ Միայն 2026-ին կառավարության պլանով փակվելու է մոտ 200 դպրոց։ Կրթության փորձագետ Ատոմ Մխիթարյանն է ներկայացնում թվերն ու պնդում՝ կառավարությունը ձախողել է այս ծրագիրը։ Նույնիսկ այս ծրագիրը դեռևս, չգիտեմ, այնտեղ մեկ հինգերորդով էլ կատարված չի։ Եվ բազմաթիվ դպրոցներ գտնվում են անմխիթար վիճակում։ Եվ այդ պայմաններում մեր կրթության որակը գնալով հետընթաց է ապրում։ Եվ բացի դրանից, նրանց ծրագրով 2026 թվականին 200-ից ավելի դպրոց փակվելու է։ Փակվում են հիմնականում գյուղերի դպրոցները։ Ազգային ժողովի պատգամավոր Մհեր Մելքոնյանը ահազանգում է՝ միայն Շիրակի մարզի Ամասիա և Աշոտք համայնքներում նախատեսվում է փակվել մոտ 40 դպրոց։ Հիմնական դպրոցները փակվում են սահմանամերձ գյուղերում, հայ-թուրքական սահմանի վրա գտնվող գյուղերում։ Պատճառաբանությունը այն է, որ նախ աշակերտների թիվն է քիչ, հետո միավորելով այդ դպրոցները, կառուցելով մեկ մեծ դպրոց մի քանի գյուղերի համար, ավելի բարեկարգ պայմաններ են ստեղծում երեխաներին ուսումը շարունակելու, բայց իրականում այդ ամեն ինչը կեղծ բաներ են, որովհետև մենք ինչպես տեսնում ենք 21 թվականին խոստացած այդ 300 դպրոց, 500 մանկապարտեզ ծրագիրը այդպես էլ կյանքի չկարողացան կոչվել։ Կրթության նախարարությունը արձագանքելով պատգամավորի հայտարարությանը պարզաբանել է՝ նպատակ ունեն միավորել փոքրաթիվ աշակերտներով դպրոցները և դրանց փոխարեն մեկ ավելի մեծ դպրոց ստեղծել։ Սակայն մասնագետներն այդ գաղափարը վտանգավոր են համարում, ասում են՝ հաշվի չեն առնվել բազմաթիվ խնդիրներ։ Մի քանի անգամ էլ հարցրել եմ, դուք այս ամեն ինչը որոշումը կայացնելու քննարկել եք գյուղի բնակիչների, մանկավարժների հետ, հաշվի առել եք ենթակառուցվածքների առկայությունը այդ գյուղերում։ Ինչին պատասխանել են այո, բայց իրականում ոչ մեկ էլ լուրջ քննարկում չեն ունեցել, ուղղակի այսպես վերցրել են, նայել են որտեղ հարմար փակեն, որտեղ բացեն ու այդ չափով շարունակել են իրենց գործունեությունը։ Իսկ այս ընթացքում Նիկոլ Փաշինյանը նոր տեսանյութ է հրապարակել՝ հպարտանալով, թե 2025-ի Հայաստանն արդեն ունի 300 կառուցված կամ նորոգված դպրոց։ 2025 թվականի Հայաստանում 300 դպրոց է կառուցվում, վերակառուցվում կամ հիմնանորոգվում։ Բայց փորձագետ Ատոմ Մխիթարյանը հիշեցնում է, այդ թվերի հետևում թաքնված է մեկ այլ իրականություն։ Գյուղերում փակվող դպրոցների պատճառով ոչ միայն ուսուցիչներն են կորցնելու աշխատանքը, այլ նաև գյուղերն են դատարկվելու, հատկապես Թուրքիայի սահմանամերձ շրջաններում։ Այս նշանակում է, որ կառավարության ֆիասկոն է, այսինքն նա ամբողջությամբ ձախողել է այդ ծրագիրը կրթության ոլորտում, ինչքան էլ որ ասեն այդ նորաձև կրթության մասին։ Իսկ իրականությունը այն է, որ Հայաստանը արդյունքում տարածաշրջանում արդեն ընկել է վերջին տեղը բոլոր երկրների հետ համեմատած։ Նույն մտահոգությունն ունի նաև պատգամավորը, ընդգծելով, որ տեղի ունեցողը ոչ միայն կրթական, այլ նաև ազգային անվտանգության լուրջ սպառնալիք է։ Կարող են այդ ուղղությամբ շարժվեն, որպեսզի դեմոգրաֆիկ խնդիրը լուծեն։ Քաջալերեն, պայմաններ ստեղծեն, որպեսզի մարդիկ այդ գյուղերը չլքեն, այլ ավելի այսպես կապված մնան գյուղի հետ, երիտասարդությունը գյուղը չլքի, շարունակի իր կյանքը, գործունեությունը գյուղում, սրանք անում են ամեն ինչ հակառակ, որպեսզի գյուղերը դատարկվեն, մարդիկ թողնեն, հիասթափվեն, թողնեն գնան ու կենտրոնանան այս քաղաքների մեջ, որը իրոք մեր համար կործանարար է։ Եթե այսօր Հայաստանի Հանրապետությունում գյուղը չզարգանա, գյուղում բնակչություն չունենանք, միանշանակ ամեն ինչ տանելու է դեպի կործանման։ Մխիթարյանն էլ ասում է, զանգեր է ստացել ուսուցիչներից, ասել են՝ հրաժարվում են ամեն օր մի քանի գյուղ անցնելով հասնել աշխատանքի։ Նրանք նախընտրում են զբաղվել գյուղատնտեսությամբ կամ անասնապահությամբ։ Առավել ևս, որ այդքան ժամաքանակ չեն ունենա նրանք։ Այսինքն զգալի մասը ուսուցիչների դուրս է մնալու, կորցնելու է իր աշխատանքը։ Առանց այդ էլ այս սուղ պայմաններում։ Եվ սա նպաստելու է, դրա բացասական իմաստով նպաստելու է մեր կրթության համակարգի կազմաքանդմանը։ Մասնագետները հիշեցնում են, հայ-թուրքական սահմանին գտնվող Ամասիա և Աշոցք շրջանները, մեղմ ասած, կենցաղային սուղ պայմաններում են, հատկապես ձմռան ամիսներին։ Մելքոնյանը, որը ևս Շիրակի մարզից է, շեշտում է, փոխանակ կառավարությունն աջակցի սահմանամերձ գյուղերի բնակիչներին, նրանց դպրոցներն է փակում, դրանով իսկ արագացնելով գյուղերի դատարկման գործընթացը։ Սեդա Մակարյան, Նոնա Գևորգյան, ABC Media։ Բաժանորդագրվեք YouTube-ի մեր ալիքին, հետևեք մեզ Facebook-ում, Instagram-ում, Telegram-ում, WhatsApp-ում և TikTok-ում կամ այցելեք պաշտոնական մեր կայք www.abcmedia.am։